Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Հիմա մի կողմից բուն նախագծին ելույթը չի վերաբերվում, բայց կարծում եմ սրա շուրջ հետագայի հետ կապված գուցե խորհենք։ Կարծում եմ ճիշտ չի, երբ որ մենք ասում ենք պարզեցված կամ արագացված կարգով հայ ազգությամբ հայերին քաղաքացիություն շնորհելու մասին։ Կարծում եմ ավելի ճիշտ կլիներ, որ ասվեր արագացված պարզեցված կարգով քաղաքացիություն շնորհելու մասին, ազգությամբ հայերը հանել, որովհետև հնարավոր է ազգությամբ հայ չլինի, բայց մենք գտնենք եւ ընդառաջենք որևէ մեկի ցանկությանը դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Հետևաբար ես ոչ թե դեմ եմ ազգությամբ հայերի ընդգծմանը, այլ գտնում եմ, որ դա մի քիչ վիրավորական է, որ մարդուն ասում են՝ «Արի ապացուցի, որ դու հայ ես»։ Դա պետք է թողնել քաղաքացիություն տվողի հայացքը, մոտեցմանը, եթե այն մարմինը կամ այն պաշտոնյան պետական, որը քաղաքացին է շնորհում, համոզում ունի, որ դիմացը հայ է նստած, պետք չի մեկնել ապացուցի, որ ինքը հայ է։ Որտեղ երկրներ կա, որտեղ անձնագրում չեն նշվում ազգությունը, գրում են ընդունեք տվյալ պետության անունը։ Երկրներ կա, եկեղեցին չկա ընդունենք։ Չգիտեմ, մենք մի քիչ մարդուն ոնց որ որը ուզում է մեր քաղաքացիությունը ստանալ հայ, պրոբլեմներ ենք ստեղծում, այստեղ է կանքը, բերեն դեր, արի ապացուցի, որ դու հայ ես, այսինքն մենք կասկածում ենք, էլի ոնց որ այդ մարդը հայ է։ Չգիտեմ, սրա շուրջի արժի մտածել ու էլի եմ կրկնում։ Իհարկե մենք բոլորս շատ կողմ ենք, կասկած չունեմ, որ հայերը ցանկության դեպքում պարզեցված, արագացված կարգով ստանան քաղաքացիություն, բնական է խոսքը այն մարդկանց մասին, ովքեր Հայաստանի քաղաքացի չեն եւ ուզում են դառնալ Հայաստանի քաղաքացի։ Միգուցե մենք մտածենք այդ պարագայում պետական մարմնին վստահել այդ խնդրի լուծումը եւ մարդուս տեղեկանքներ չպահանջել, այսինքն կարողացա իրենի միտքս արտահայտեմ, ընդգծել, որ հենց ազգությամբ կարող է, էլի եմ կրկնում, հնարավոր է լինի դեպք, երբ մարդը ազգությամբ հայ չի, բացառված չի դա, եւ ցանկանա պարզեցված կարգով ստանա քաղաքացիություն, մենք էլ շահագրգռված ենք, որ այդ մարդը իրոք դառնա քաղաքացի Հայաստանի։ Չէ՞ որ խոսքը գնում է պետական մարմնի մասին, որը քաղաքացիություն աշնորում եւ պետք է որոշակի վստահություն լինի այդ ազգանների հանդեպ պետական։ Շնորհակալություն։